Mom, John, Mitch, shut up, come here, I'm this. Տղեր եկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամ ջան, բաբ ջան, ո՞ս ենք արդեն։ Միացանք։ Ժողովուրդ ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում! You come! Միացում! Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը և ստացեք մինչև 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված ռոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր You come շարժական ցանցի ներսում։ You come, միավորող կապ բոլորի համար։ Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրերն են Գարեգին Չուկազյանը և Ստեփան Գրիգորյանը, սասնածառերի համախոհներ, պարոն Չուկազյանը քարտուղարության անդամ սասնածառերի, և այսօր արդեն ցուցակը ներկայացված է, սասնածառերի ցուցակում դուք երկրորդն եք, պարոն Չուկազյանը երրորդը, պարոն Չուկազյան, ինչու եք ձեր տեղը զիջել, պարոն Գրիգորյանի, սկսեմ դրանից։ Դեռ ուրիշ խնդիր չկա, մեր կուսակցությունը աղան չի, մենք այս ցուցակը, եթե ուշադրի նայեք, կտեսնեք, որ մենք հրավիրել ենք այս ցուցակում ոչ միայն սասնածառեր կուսակցության անդամներին, այլև հրավիրել ենք մեր մտավորականության ներկայացուցիչներին, հայտնի մարդկանց, սա պետական կարևորագույն գործառույթ է և պետք է լավագույն կադրերին մենք ներառենք։ Սա մեր ընդհանրապես կադրային քաղաքականության սկզբունքներից է։ Հիմնականում ընդառաջեցին, ընդունեցին ձեր հրավերը, թե կար այլ պայմաններ։ Ես ճիշտ ասած լսեցի, որ նաև պարոն Բագրատյանին եք հրավիրել։ Կար այդպիսի բան, ինձ հետաքրքիր է, այ երբ որ առաջարկում են, ինչ որ պայմաններ դնում էին ձեր, արդյոք հիմա դուք կասեք, պարոն Գրիգորյանն էլ իր մասով, ինչ պայմաններ։ Մենք պարոն Բագրատյանին չենք հրավիրել, դուք երևի թյուրիմացության մեջ եք։ Այո, մենք բնականաբար շատ լավ հարաբերություններ ունենք և գնահատում ենք իր տնտեսագիտական գիտելիքները, և կարծում ենք ինքը օգտակար կարող է լինել այդ առումով, բայց մենք իրեն չենք հրավիրել մեր։ Ինչ պայմաններ հրավիրում էիք, պարոն Գրիգորյան, ինչ պայմաններ ձեր կողմից և այն մարդկանց, ովքեր որ համաձայնեցին գալ ձեր հետ։ Պարոն Գրիգորյանին հարցրեք, ինձ։ Դուք չունեիք պայմաններ հրավիրելուց առաջ։ Մենք պայմաններ չենք դրել, մենք համախոհներ ենք, այնպես որ պայմանների խնդիր չի։ Այսքան տեսնելով գործունեությունը, հա, սկզբունքներ եւ գործունեությունը։ Սասնածառերը ունեցել են որպես գործունեություն, որպես եւ տեսություն։ Պարոն Գրիգորյանը համաձայն է։ Ինչ հարցեր ունեիք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, հարգելի Անժելա, հրավերի համար շատ շնորհակալ եմ, քանի որ գիտեք, այս ընդրարշավի ժամանակ շատ կարևոր է գաղափարների մասին խոսել, նաև սկզբունքները, դուք շատ լավ հարց դրեցիք, ինչ պայմաններ, ես ոչ մի պայման չդրեցի, չեմ ուզում թաքցնել, որ նախաձեռնողը ես էի, ես զանգեցի պարոն Ժերայր Սեֆիլյանին, ասացի, ուզում ենք քննարկել տարբեր հարցեր, տարբեր, ոչ միայն ընտրությունների կոնտեքստով, քննարկումից հետո, նաև հետո ղեկավարության հետ մի քիչ քննարկեցինք, ու եկանք այն եզրակացություն, որ շատ լավ կլինի միասին գնալ, գիտեք, նույնիսկ անսպասելի, ասենք, սասնածրեր, մարդիկ, ովքեր պայքարում են, հայ ժողովրդի շահերը առաջ տանելու, ովքեր ունեն հայեցակարգ, շատ հետագրկիր, ու մարդ, որը, ես կասեմ, այդպես քաղաքագետ, անկախ մարդ, ու մենք հասկանում ենք, հասկացանք, որ այդ սիմբիոզը, այդ իրար հետ գնալ ընտրությունները կարող է շատ էֆեկտիվ ու հետագրքիր կլինի, ու ես տեսնում եմ արձագանք շատ դրական է, բայց գլխավորը ոչ մի պայման ես չեմ դրել, կուսակցությունը որոշում ընդունեց, որ ինչքան ավելի առաջ լինեմ ես, այդ կամ հասարակությունը էլ ավելի գող կլինի, գիտեք ինչ առումով, իրոք մենք տարիներ շարունակ պայքարում ենք նախկին ռեժիմի դեմ, ինչը մեզ միավորում էր։ Իրոք մենք բոլորս ունենք գաղափարներ, մոտեցումներ, որ այս ընտրարշավը դառնա գաղափարների ընտրարշավ, այլ ոչ թե ասենք այդ։ Շատ լավ։ Հայտնի է, որ սասնածառերի մեծ մասը ձերբակալված էին, հետո երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ազատ արձակվեցին մեծ մասը գրավի դիմաց, եւ հարցի առաջ գալիս, չկա արդյոք այստեղ բարյականության պահը, որ քանի որ Նիկոլ Փաշինյանը այդ հնարավորությունը ընձեռեց, հա, սասնածառերի անդամներին, և այս փուլում գուցե արժեր մնալ, ասենք ինչպես ՀԱԿ-ը, հայտարել իրենց աջակցությունը, որ համախոհներ ենք Նիկոլ Փաշինյանի հետ հիմա, քանի որ դուք էլ ընդունեցիք, որ ժամանակը շատ կարճ է, հա, պատրաստվելու, նախապատրաստվելու համար, այս փուլում աջակցեիք Նիկոլ Փաշինյանին, և հիմա երբեմն, որ այսպես փոքր կամ մեծ հակասություններ է լինում, ինչ որ հայտարարությունների տեսքում փոխադարձ, հա, փոխհրաձգություններ, այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի և սասնածառեր, մենք ձերս կմնայինք դրանից, խնդրեմ, ով է ուզում։
Նախ ասեմ, որ մեզ ազատողը ժողովուրդն է եղել նախ եւ առաջ, հեղափոխությունն է եղել, որի գլխավոր այսպես առաջնորդող ուժը եղել է Նիկոլ Փաշինյանը։ Պետք է այս բաները լավ հասկանանք եւ բնականաբար մենք Նիկոլ Փաշինյանի հետ շարունակում ենք մեր գործակցությունը, որովհետեւ մենք էլ եղել ենք մեր ուժը սասնածրերի համախոհները, եղել են հեղափոխության կարևորագույն ջոկատներից մեկը, եւ ոչ միայն այս հեղափոխության ժամանակ, այլ հեղափոխությունից առաջ նախապատրաստելով այդ հեղափոխությունը։ Ի դեպ ասեմ, որ այդ հեղափոխությունը ոչ միայն սասնածրեր, ոչ միայն քաղ պայմանագիր, այլ մեր ամբողջ ժողովրդի դիմադրության արդյունք է եղել տարիների։ Բաժակը լցվել էր եւ վերջում թափվեց։ Ուրեմն այդ իմաստով մեր ժողովուրդն է, որ կարողացել է այդ բաստիլը ազատագրել։ Հիմա գալով բարոյականության հարցերին, իհարկե այստեղ ոչ թե բարոյականության հարցեր են, այլ այն սկզբունքն է, որ այո, բազմակարծություն պիտի լինի, եթե մենք հիմա բռնակալությունից անցում ենք կատարում դեպի ժողովրդավարություն, պիտի բազմակարծություն լինի, եւ շատ կարեւոր է, որ այն սխալը, որը եղավ առաջի հեղափոխության Արցախյան Ղարաբաղյան շարժման հեղափոխության ժամանակ, երբ որ ուրեմն հին ուժերը անհետացան, հա, եւ նոր ուժը եկավ ՀՀՇ-ն, իրեն երկրորդ զսպող հավասարակշռող ուժ չառաջացավ խորհրդարանը։ Պարոն Չուկասյան, բայց անցած հայտարարվում է, որ դեռ հաղթահարված չի, այսինքն սև ու սպիտակը կա, այդ կարևը կա, այսինքն այս պարագայում, չգիտեմ, կոալիցիոն ուժերն են, հանրապետականն է, դուք այս պարագայում կարող եք միավորվել եւ այդ պայքարը տանել։ Ես ձեզ հավատացնում եմ եւ մեր ժողովրդին հավատացնում եմ, եթե այնպիսի մի վիճակ ստեղծվի, որ ձեր ասած օլիգարխիան փորձի ռևանշի գնալ, մենք ամեն կերպ, ինչպես կանգնած ենք Նիկոլ Փաշինյանի մեջքին, այնպես էլ կանգնած ենք մնալու։ Ուրեմն այստեղ երկու խնդիր կա։ Առաջի խնդիրը օլիգարխիայի թափոններին թույլ չտալ, որ իրենք սողոսկեն նոր խորհրդարան, այս մենք կոչում ենք դա մարտի 1-ի կոալիցիայի ուժեր, եւ երկրորդ խնդիրը ստեղծել երկրորդ քաղաքական բևեռը Հայաստանի նորաստեղծ դաշտում, քաղաքական, որտեղ քաղաքական դաշտը նոր է ձևավորվում եւ արագ չի ձևավորվել բնականաբար, եւ այդտեղ անհրաժեշտ է երկրորդ բևեռի հավասարակշռող բևեռի խնդիրը, այնպես որ մենք ունենք երկու խնդիր լուծելու։ Դուք ես ուզում եմ ստեղ գումարել, մենք անցանք նախագահական համակարգից պարլամենտական, խորհրդարանական։ Ես հիմա չեմ վերլուծում, ինչքանով դա ճիշտ է, ինչքանով սխալ, բայց խորհրդարանական համակարգը ունի իր սպეციფიկան։ Նախագահականի ժամանակ մենք ունենք երկու ինստիտուտներ՝ նախագահի ինստիտուտ, ուժեղ, եւ ազգային ժողովի։ Ու այդ թերությունները չհաշված լիքը թերություններ են, հիշում եք, բայց ինչ որ չափով իրար զսպում էին, ինչ որ չափով։ Նախագահան նաև գործադիր մարմնի ղեկավար էր, ազգային ժողովում, հիշում եք, միշտ ընդդիմություն կար, կտրուկ պայքարող։ Հիմա հատ լավ ինչ որ բան ունենք, հիմա մենակ ազգային ժողովի, ու շատ վտանգավոր է, որ ազգային ժողովում հայտնվի միայն մեկ շատ մեծ ուժ, ուրիշ բևեռներ չլինեն։ Մենք միշտ ասում ենք ժողովրդին, ժողովուրդ ջան, դուք ընտրում եք ոչ թե վարչապետ, հիմա վարչապետ չի ընտրվում, ընտրվում է ազգային ժողովը, ու եթե մենք ուզում ենք վարչապետին աջակցել, մենք միանշանակ ուզում ենք աջակցել, անպայման մյուս բևերը պետք է լինի, 1-2-3 բևեր, նայեք էլ ով կարող է անցնել, ու այդ բևերը եւ զսպիչ կլինի, եւ աջակցող, քանի որ պարլամենտական համակարգում դասական իմաստով ընդդիմություն չկա։ Կարծես թե մի տեսակ պաս տալով այսպես փոխանցում է, ասենք, սև ու սպիտակները, ՀՀԿ-ն եւ քաղ պայմանագիրը, փոխադարձ քննադատություն, մեղադրանքներ, եւ մյուս ուժերը մեծ մասամբ ստվերվում են, հա, մեկը հայտարարություն է անում, մյուսը պատասխանում է, մյուսը մեղադրում է, պատասխանում է, ստերմ է, եւ այս դեպքում հարց է առաջանում, եթե այսպես սև ու սպիտակի պայքարը, իսկ ինչպես տեսնենք Նիկոլ Փաշինյանը դրանից չի հրաժարվում, հանրապետականն էլ շատ լավ ընդունել է այդ մարտ տարավերը եւ մասնակցում է դրան։ Այ այս պարագայը մարտի առաջին, ինչի պիտի ընտրողը, եթե այս պայքարն է իսկապես հին եւ նոր ռեժիմի, ինչի պիտի սասնածրերին ձայն տա։ Տեսեք, այս վիճակը, որ առաջացել է, մենք դեռևս մայիսից սկսած կանխազգում էինք, որ նման խնդիր կլինի, եւ բազմիցս ասել ենք Նիկոլ Փաշինյանին, որ անհրաժեշտ է օր առաջ անցումային արդարադատության մարմինները ստեղծել եւ այդ խավարանով որպեսի անցնի ռեժիմը։ Որովհետև երբ որ մենք ասում ենք, որ հիմա հանրապետականները դիմադիրի դիմակ են հակել, այդ սողոսկելու ական դնելու խնդիր են իրենք հետապնդում խորհրդարան մտնելով այդ անվան տակ, որովհետև իրենք բացի իրենցից ոչ մեկին չեն ներկայացնում,
իրենք օլիգարխիան են։ Այդ դեպքում ինչու՞ շտապես Նիկոլ Փաշինյանը։ Արդարը տնտրությունները կարող է մի փոքր ավելի ուշ լինել, այս ընթացքում ինչ որ դուք առաջարկում եք, դուք ուրիշ բան եք առաջարկում, որ այսպես ինտերական օրենս գրքով չի կարելի գնալ։ Ուրիշ խոսքերով հիմա տեսեք, այսինքն ակամայական, մարտավարական տարբերությունների մասին, այո, որ պետք է լինեն ուժեր, որոնք քննադատելու և զսպելու խնդիրը լուծեն Հայաստանում։ Տեսեք, առհասարակ եթե պատկերավոր արտահայտությամբ ասեմ, ժողովուրդը, երբ որ լարախաղացի նման քայլում է, իշխանությունը պիտի բևեռներ ունենա, որ ինքը կարողանա այսպես տատանելով ճիշտ քայլեր կատարի, որովհետև կյանքը այդպես է, թե ներքին կյանքը քաղաքական, թե արտաքին քաղաքական ճնշումներին դիմանալու համար պիտի միշտ բևեռներ լինեն։ Սա շատ կարևոր է։ Հիմա Հանրապետականը փորձում է ցույց տալ, իբրև թե ինքը ընդդիմադիր է։ Ընդունեք, որ նաև այդ մարտահրավերը նետում է ինքը Նիկոլ Փաշինյանը, քաղ պայմանագիրը։ Ինքը մենք հասկանում ենք, որ այս վիճակը, որ առաջացել է, պատահական էր, կարծում եք, Սև և Սպիտակ հայտարարությունը, եւ դա շարունակ է։ Եկեք ընդունենք, որ իսկապես վիճակը ծանր է եւ խնդիրներ կար, որ պետք էր արագ լուծել, մենք հասկանում ենք դա, բայց հենց այդ պատճառով էլ մասնակցում ենք ընտրություններին։ Եվ մենք օգնում ենք այդ մասնակցությանը։ Այս ընտրական օրենսգրքը, եթե չփոխվի, ընդհանրապես կվարկաբեկվի, թավշյա հեղափոխությունը, ձեր խոսքերն են, պարոն Գրիգորյան, հիմա տեսնենք, ընտրական օրենսգրքը չփոխվեց, պնդեց, շտապեցրեց Նիկոլ Փաշինյանը, եւ մենք գնում ենք այս ընտրական օրենսգրքով ընտրություններ, ուրեմն մենք ունենալու ենք ինչ-որ ընտրություններ, եւ դուք նորից պնդրում եք, որ թավշյա վարկաբեկվում է թավշյա հեղափոխությունը։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն երկու մասի ուզում եմ բաժանել։ Առաջինը, այն որ արտահերտ են ընտրությունները, ես դեմ չէի։ Հասկանալով, որ շատ քիչ ժամանակ կունենան կուսակցությունները, պետք էր օր առաջ ազատվել նախկին այդ ան մեքսունակ ազգային ժողովից։ Անպայման պետք էր անել արտահերտ ընտրություն, ստեղ մենք միանշանակ աջակցում ենք, բայց մենք ասում ենք, միաժամանակ պետք էր ջանքեր գործադրել, որ անցնի նոր ընտրական օրենսգիրքը, ու հիմա դա իրոք խանգարում է որակյալ ազգային ժողով ունենալը, ու մասամբ այո, վարկաբեկում է, քանի որ ես ժողովրդի հետ շատ հրաժարվում ես խոսքերից, որ չեմ հրաժարվում, ու մենք տեսնում ենք, մասամբ ժողովուրդը քննադատում է, զարմացած է, ինչ է կատարվում, դու գիտեք, շատ է քննադատությունը, միջդեռ մենք ինչ ենք ասում։ Մենք հիմա ասում ենք, այո, հասկացանք, հասկանում ենք, որ դա վարկաբեկում է հեղափոխությունը, բայց փաստը մնում է փաստ, ու մենք ինչ ենք հիմա առաջարկում։ Մենք առաջ գնացինք, մենք ասեցինք, մեկ ու կես երկու տարվա պարլամենտ պետք է լի ազգային ժողով։ Այո, դա մեր տրամաբանության մեջ մտնում է։ Մենք ասում ենք, Նիկոլ Փաշինյան, ժողովուրդ, եկեք այդպես անենք։ Լավ, այս ընտրությունները բոլոր ուժերը պատրաստ չեն, ու մի մասը պատրաստ չի, միանշանակ, որ այս հարստությունը քաղաքական դաշտում չկործնենք, անենք ազգային ժողովի ընտրությունները մեկ ու կես երկու տարուց հետո, երբ որ փոխենք։ Այսինքն տրամադրությունը Նիկոլ Փաշինյանի տեսնում եք պարշի, որ չի ընդառաջելու դրան եւ չի ընդունում դա, եւ կարծեմ ինքը նաեւ ինչ որ հայտարարություն չի արել։ Արձագանք է, հենց մեր բանը։ Այո, արձագանք է, ձեր ասացին, եւ բավականին կոպիտ արձագանք։ Բայց գիտեք, ես ուրախացա, զարմացած եմ, բացատրեմ, մենք կարողացանք առաջացնել բանավեճ։ Դա քաղաքական բանավեճ չէ, դա սկզբունքային հարց է։ Մեկ ու կես երկու տարով կատեգորիկ արձագանքեց ասել։ Նու կատեգորիկ, բայց միտքը ճիշտ։ Չափները ճանաչել եւ այլն եւ այլն եւ Արցախի հարցով էս հարցը։ Նո, էմոցիոնալ մասը հիմա նախընտրականի միշտ մեծ է, բայց գաղափարը, որ ասեց Նիկոլ Փաշինյանը, ինձ հասկանալի է։ Ինքը ասում է, մենք պետք է կայունություն ապահովենք, դրա համար 5 տարով է։ Մենք էլ ասում ենք, գիտեք ինչա, բացի կայունությունից, որը շատ կարևոր է։ Կա կուսակցությունների մասին օրենք, ընտրական օրենսգիրք։ Դա էլ պետք է փոխես, որ բոլորը հավասար պայմաններ ի վերջո ունենան։ Եթե ինչպես այս ընտրական օրենսգիրք, նախ ձեր կարծիքի ինձ հետաքրքիր է, իսկապես ուզում էր քաղ պայմանագիրը, որ ունենայինք նոր ընտրական օրենսգիրք, եւ եթե այո, ապա ինչու չկարողացան, դու կարծում ես, որ մի օքին լուրջ խնդրեմ էր ունենալ։ Գիտեք ինչ, իհարկե մենք ցավում ենք, որ այդպիսի ընտրություն եղավ, բայց փաստը արդեն արձանագրված է եւ կարիք կա հետ նայելու։ Այ դրա այդ հարցը տալիս են, որպեսզի առաջ նայենք, տեսնենք երկու տարի հետո մենք չունենանք։ Այո, առաջ նայելը հետեւյալն է, որ այո, Նիկոլ Փաշինյանը ճկուն քաղաքական գործիչ է եւ մենք տեսել ենք, որ իր տեսակետները ինքը նույնպես փոխում է, երբ որ տեսնում է, որ իրականության հետ չեն համապատասխանում։ Հիմա առաջ կա երկու տարին ցույց կտա։ Դուք համաձայն չեք, որ ՀԿ-ն ասում է 12 կետում ստել է Նիկոլ Փաշինյանը, ոչ թե իրականությունը, այլ ինքը հարմար, այսինքն մանիպուլյացիա է արել, այն ժամանակ էսպես ասել, հետո փոխել է կարծիքը։ Նախև առաջ հանրապետական ճակերտների մեջ կոչված կուսակցությունն է, որ իրականում հանցավոր բանդա է եղել եւ հասցրել է երկիրը այսպիսի խայտառակ
վիճակի թալանի, տասնյակ միլիարդավոր դոլարներ հանվել են երկրից, գիտեք, որ արտագաղթը 100,000-ներով եղել է, այդ այսպես ասած երես պաշտությունը որևիցե մեկը չի հավատում այդ կուսակցության։ Այնպես որ եկեք թողենք։ Շատ լավ, հիմա 2 տարի հետո դա եթե չկանա, այսպիսի հայտարարություններով ընդունվեց, ի՞նչ երաշխիք, որ չի ընդունվելու եւ մերժվելու է, որ հայսկապես հաստատվելու է 5 տարի եւ ուներ։ Օբյեկտիվ կյանքի պահանջներն են։ Այստեղ կամ իհարկե այսօր մենք կանխատեսում ենք անում եւ սա քաղաքական մոտեցումներ են։ Տարբեր քաղաքական մոտեցումներ կարող են լինել, տեսակետների տարբերություն կարող են, կյանքը ցույց կտա։ Մեր ժողովուրդը ինքը կորոշի։ Հիմա ես ուզում եմ մի փոքր հետ գնալ, տեսեք ձեզ ծառերը կկառուցեն երկիր, որտեղ բռնությունը կդատապարտվի։ Ձեր խոսքերն են, ես մի քիչ հասկանում եմ, որովհետև ինչքան էլ ասեք, այնուամենայնիվ այն ինչ որ տեղի ունեցավ, մի մասը բնութագրեց ահաբեկչություն, մի մասը բռնություն մեր զենքով հարձակում, ընդունեք, որ դեռ հարցեր կան օդի մեջ, ճիշտ է, դուք տվել եք սպառիչ պատասխան, որովհետև մենք դուրս եկանք եւ այլն եւ այլն։ Օրինակ ես լսում եի Ժիրայր Սեֆիլյանին, այսպեսի մի բան ասեց, ասեց, «Ա, եթե մեզ ահաբեկիչ համարեն, ավելի լավ, մեր վարկանիշը ավելի կբարձրանա»։ Դուք իսկապես կարծում եք, որ դա ձեզ բերում է լրացիչ վարկանիշի մեղինակություն։ Դա երկրի սարկազմ է եղել, դու կոնտեքստից հիմա հանում եք այդ խոսքերը։ Որովհետև 3 անգամ հետ տվեցին նորից ասեցի, որ անգամ հանրապետական կուսակցությունը, անգամ Սերժ Սարգսյանը իր մեջ ուժ չգտավ ահաբեկիչ անվանելու, որովհետև հնարավորություն չկա այդ ամեն ինչ ապացուցելու դատարան, որպես ահաբեկիչ։ Հա, բայց օրինակ իսկ իրական ահաբեկիչ։ Հիմա իրենց ցուցակում երրորդը, հա, Դավիթ Շահնազարյանը մի քանի անգամ ասեց, այսօր հենց հնարավետական ցուցակում է Դավիթ Շահնազարյանը։ Չէ, որ մենք խոսում ենք իրավական կատեգորիաներով, ոչ թե էմոցիոնալ կատեգորիաներով։ Չէ, որ ասենք հնարավետականը չհայտարարեց, կարող է հայտարարեցին։ Մի քիչ զարմացած որ այդպեսի արձագանք տվեց, ճիշտ ասած։ Ուրեմն արձագանքել առաջինը ես ներողություն եմ խնդրում, ասենք կա մարգինալ կարծիք, գիտեք, ես ժողովրդավարական կողմնակից եմ, այո, մարգինալ 1-2 հոգի այդ բառը օգտագործում են, բայց կներեք, մեծ մասը ժողովրդի այլ կարծիքի է, բացի դրանից ես համաձայն եմ պարոն Չուկազյանի, որ եւ դատարանները ազատ արձակեցին գրեթե բոլորին, եւ համաներման տակ են ու ոչ միտեղ այդ բառը գրված չի, բայց ես այդեղ ուզում եմ իմ միտքը շարունակել, դուք շատ ճիշտ խղում տվեցինք, գիտեք, հյուսիսային Իռլանդիա օրինակը ինչ ցույց տվեց։ Հենց հյուսիսային Իռլանդիայում, երբ որ իրանց հայրենասեր մարդկանց ի վերջո ներգրավեցին պետական համակարգ ու ազգային ժողով, հենց դրանից հետո հաստատվեց խաղաղությունը։ Իմ ֆունկցիան որպես քաղաքագետի նաև դա է։ Ես համագործակցում եմ հաստատրելու հետ, քանի որ հստակ իրանք ասեցին այդ էջը փակված է, նոր Հայաստան համագործակցել, ու ես հենց այդ նաև նպատակով իրենց այդ համագործակցում են, որ մենք կարծենք հայաստանություն է կարել, որ բռնությունը կբացառվի, կբացառվի, ու այդ դասական օրինակը ես ասի հյուսիսային Իռլանդիայի օրինակը, ու այսօր կառավարությունն է ղեկավարում հենց այն մարդիկ, ովքեր այո ըմբոստացել են, պայքարում են իրենց հայրենիքի համար։ Լավ, ընդունենք, որ ուղղակի ինչպես ասեք, սարկազմով է, հա, դե ասեմ, եթե հարկ լինի, մի հատ էլ եմ ըմբոստանալու այս ձևով։ Պավլիկ Մանուկյանի խոսքերն են, ազատ արձակվելուց հետո այսպեսի բան ասում։ Հիմա տեսեք, դուք սա եք հայտարարում, բայց նաև այսպեսի հայտարարություններ կան, եւ իսպար մերժում է, ասում է, ես նոր իշխանություններ չեմ տեսնում, այլ չեմ ասում, որ դուք այս հարցը հիմնականում շրջանցում եք, պարոն Չուկազյան։ Կուզենայի Պավլիկ Մանուկյանի հետ կապված, եթե հնարավոր է սպառիչ, հա, պատասխան տակ, ինչ որ անձնական հարց կա, որ ձեր հետ կապված, դու ով ես որ սասնածարերի անունից հանդես գալ, այսպիսի մանով է դիմում ձեզ, ինչ խնդիր կա։ Ուրեմն սասնածարերի սկզբունքն ելել մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Պավել Մանուկյանը հերոս է, հերոսները նաև իր հրամանատարները, որոնց ինքը հիմա չի լսում։ Իր իրավունքն է, որ որպես քաղաքացի ընտրել քաղաքական ընկաղապարներ, որոն ինքը հետևում է։ Մենք այս դավադրական տեսությունը չենք կիսում, մենք քաղաքական ուժ ենք եւ քաղաքական կատեգորիաներով ենք հիմա խոսում։ Այս կնճռոտ հարցի մի տեսակ, որ շարունակում է այսպես պատած մնալ սասնածրերին, որ այնչու է դուրս եկել, կասկածի հայտնում, այնչու բոլորից բռնեցին պարոն Չուկազյանին, ոչ, այսպեսի կասկածներ եւ ժամանակ առ ժամանակ ինչ որ բան չի, որ իմանա, թե ես ինչ որոշումներ եմ կայացրել ու հետ եմ խորհրդակցել։ Ուրեմն այդ ամեն ինչը կան հրամանատարներ, իրենք հերքել են բոլոր կասկածները, որ ինքը արտահայտել է, այնպես որ ես չարտահայտեմ այդ։
Ես ես ուզում եմ գումարել, ճիշտ ասած, Մավլիկ Մանուկյան, ես էլ շատ հարգում եմ, չեմ ուզում թաքցնել, բացասում եմ, բայց ինքը կուսակցության անդամ չի, ամեն մարդ ինքը որոշում է, ուզում է ինքը քաղաքական դաշտ տեղափոխվել, ինքը որոշեց չլինել կուսակցական, դա էլ ես հարգում եմ մենք ուրիշ ձևի ենք մտածում, մենք կարծում ենք, որ բռնակալության դեպքում այո պետք է ժողովրդան բոստանա։ Հիմա ժողովրդավարություն է սկսվել Հայաստանում։ Եթե հանկարծ ինչ-որ բան է, եթե բռնակալություն լինի, դա ժողովրդի պարտականությունն է դառնում, ինչպես ասում են ամերիկացիները։ Ուրեմն ամերիկացիներն են ասում, որոնք դեմոկրատիայի այսպես ամենահայտնի ժողովրդներից մեկն են, երբ որ ապօրինություն դառնում է իրավունք, օրենք են դարձնում ապօրինությունը, ապա դիմադրությունը դարձնում է պարտականությունը ժողովրդի։ Սա հայտնի բան է։ Եվ ամբոստանալը ապստամբության իրավունքը դա ոչ թե հայկական իրականությունից է ծնվել, այլ դա կյանքի իրավունքից, ինքնապաշտպանության իրավունքից, համամարտկային նորմերից է։ Դա ճիշտ է, բայց ես իրականության մեջ, երբ որ աշխատեց առանց զենքով ըմբոստություն եւ հաղթանակ, սա մի տեսակ եկավ, արդյոք չեկավ եւ մերժեց զենքով ըմբոստության ճանապարհը, որտեղ մարդիկ մահացան։ Անկախ նրանից ոստիկանները, այսինքն հայ մարդիկ, եւ մարդ, անկախ մարդ մահացավ այդտեղ։ Գիտեք, ես մի անգամ չէ, որ դրա անդրադարձել եմ ու վաղուց անդրադարձել եմ, ակնհայտ է, որ նախկին կրիմինալ ռեժիմը կկրակեր ապրելին, եթե Սասնաձրերի օրինակը չլիներ։ Ուրիշ բան է, ի պատիվ Նիկոլ Փաշինյանին ինքը գտավ նոր ձևեր փապկացնել այդ հակասությունը ոստիկանության հետ, հիշում եք, բաց սերքերի, կկրակեին, մի քիչ հասկանամ, կկրակեին, որտեղ հասկացան, որ դիմացին են եւս կկրակի դրա, ինչու՞։ Իրանք հասկացան, որ կարող են ծնվել նոր խմբեր, նոր Սասնաձրեր ու ընդդիմանան իրանց։ Բայց Նիկոլ Փաշինյանը, դուք ճիշտ եք, Սասնաձրերը ահազանգ էր հասարակությանը եւ բայց այդ տեսքով այնուամենայնիվ հարցեր կան, այս տեսքով։ Դեսեք, հարցեր կան, թե պետական ահաբեկչությունը ով է սկսել եւ երբ։ 2008 թվականի մարտի 1-ին եղել է լայնամասշտաբ պետական ահաբեկչություն, երբ որ ժողովրդի վրա կրակել են ուղակի, չէ՞։ Այդ դրա մասին մոռացել ենք, որ այնտեղ էլ ոստիկան զոհվել, այնտեղ էլ են մարդիկ զոհվել։ Մենք մոռացել ենք, որ նույն ապրիլին 16 թվականի, այո, տեսեք, որ մոռացել է, կարծես թե, հա, որովհետև կա, բայց պետք է հասկանան, չէ՞, որ այդ զոհերը բոլորը ռեժիմի զոհերն են։ Ռեժիմի զոհերը նաև 18 թվականի ապրիլի այդ մեր մատղաշ երիտասարդները, որոնք առանց, այսպես ասած, հին զենքերով պաշտպանում էին։ Այսինքն դա հերոսություն չէր, հա, պաշտպանել։ Չէ, հերոսություն էր, բայց չէ՞, որ այդ մարդկանց դրել էին այնպիսի գծեր, որ ասում են, անպետ քողեր էին պաշտպանում, չէ՞։ Ուրեմն այս բոլորը պետք է ինչ-որ մեկը պատասխան տա, չէ՞։ Առանց պատասխանատվության պատասխան տվեցին, իշխանությունը հանձնեցին։ Չէ, իրենք գիտեք ինչ, երբ որ տեսան, որ ժողովուրդը իր վրա էր արդեն վերցնում, ինքնակազմակերպում է եւ դիմադրում է, իրենք հասկացան, որ երկրորդ անգամ սրբելու են տանեն իրենց։ Այդ հասկանալի է, բայց մյուս կողմից պատասխան է, սա նշանակում է պետական մարմին, սա նշանակում է ես, դուք, մյուսը, այսինքն պետական մարմին մարդը իր ծառայությունն է կատարել։ Անժելա ջան, դուք երևի չեք պատկերացնում, որ բռնակալության ժամանակ այդ բոլոր կառույցները, դրանք սպասարկու բռնակալության սպասարկու կառույցներ են, այստեղ կառույցի դեմ է եղել։ Ինքը ոչ թե ապացուցեց, այլ կարելի է հանգիստ քայլել, գնալ։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ հարցնել, սիրելի Անժելա, ինչպես ստացվեց, որ նույն Նիկոլ Փաշինյանը, որ 10 տարի ընդդիմության մեջ է եղել եւ խաղաղ ճանապարհով փորձել է ընդդիմանալ, ընտրություններով հաղթել եւ այլ եւ այլ, չի ստացվել այդ բոլորը, միայն 16 թվականի ներողություն։ Միայն ես 8 թվականի մարտի 1-ից հետո եմ ասում։ Տեսեք, ես ամբողջ տարինից հետո մի պիտի 16 թվական լիներ, որ հետո 18 թվական լիներ, որտեղ բաժակը լցվեց արդեն։ Այս իշխանությունը սպառել էր իրեն եւ գուցե շատ ավելի խելոք հիմա գտնվեց, այսինքն սպառել էր, որովհետեւ եղան այդ դեպքերը նաեւ, չէ՞։ Եղան այդ ինքնազոհությունը, եղավ հաց բերողը, եղավ ինքնահակիզվող, ինջալոց քաղաքացիների զոհերի մասին, երբ որ խոսում ենք, բոլորը կարծես մոռանում են, որ այնտեղ ինքնահակիզում է եղել, չէ՞։ Այդ մեր քաղաքացին չէր, ինչու՞ նրա մասին չեն։ Դա առաջին անգամ չէր, կարծեմ հրաապարակում էլի այդպեսի դեպքեր ենք ունեցել, ինքնահակիզման դեպքեր։ Քաղաքական ինքնահակիզման օրինակ էր, եւ դրանից բացի կար ընտիր օրինակ, մի լրիվ այսպես ներողություն, ապա քաղաքական անձնավորություն, չէ՞,
Արտուրը որ հաց բերողն էր, չէ՞, ինքը հուսասնացուց չէ։ Սա մեր ժողովրդի 4 հնարավորակում եմ ունեցել հաց բերողի հետ կապված, որտեղ իմ համար շատ անհասկանալի էր։ Բայց այն առնել, ես կուզենայի ձեր կարծիքը, պարոն Գրիգորյան, պետական մարմին նորից եմ կրկնում, հա, դա նշանակում է ես, դուք, մյուսը, որ պաշտպանում եմ ես այդտեղ նստած, եւ գալիս է իմ վրա տեղի ունենում այդ հարցակումը։ Ինչպես կմեկնաբանեք։ Գներեք, ինչ պետական մարմին։ Սասնա Զավթած իշխանությունների կողմից ինստիտուտներից մեկը։ Այդ իշխանությունը ընտրված չէր։ Այդ իշխանությունը մեզ փաթաթեց համանդրություն առանց ռեալ քվեարկության եւ այլեւել։ Այդ իշխանությունը հանցավոր իշխանություն է։ Ես միշտ մի օրինակ եմ բերում։ Շատերը գիտեք, այդ օրինակները կոռուպցիայի դեմ են բերում, բան։ Հանրապետականները զրկեցին հայ ժողովրդին ցամաքային կապից Իրանի հետ։ Դուք գիտեք ինչ վիճակում է Գորիս Կապան հատվածը։ Կատաստրոֆա է։ Դրա համար հիմա պարոն Գրիգորյան ավելի մեծ լարվածություն կա։ Տեսակ եկան էս։ Տեսակ ես հասարակ բան բարձացեցի։ Էս հարցում կարծեմ թե շարունակում է ավելի կնճռոտ մնալ հարաբերությունները։ Բայց նոր կառավարությունը փորձում է տենդենսներ դրական կան, բայց միտքս ինչում է։ Տոյս այս նախկին իշխանությունները բոլոր հարցերում այդպես կատաստրոֆիկ բանի հասցրեցին, որ անխուսափելի էր այդ ամբոստությունը, անխուսափելի էր այդ խումբը լիներ դավաճանությունը, որը պետականավորված պատերազմով հողային հանձնում։ Լավ, եթե դուք քննադատում եք, հա, Սերժ Սարգսյանական Քոչարյանական իշխանություն ասելով դուք հետապնդում եք Սերժ Սարգսյանի Ռոբերտ Քոչարյան, եւ անշուշտ ասում ենք, որ ամեն ինչի հիմքը ընտրակ եղցիկներն են, չէ՞, այսինքն դրանով իսկ հիմք է դրվում։ Շատ հաճախ կամ գրեթե ինչ մոռանում եք Լևոն Տեր-Պետրոսյանի անունը 96 թվականին, կարծեմ այդ հիմքերը շատ գեղեցիկ դրվեցին։ Չէ՞ կորանում։ Հիշում եք դրա մասին, բազմիցս նշել ենք, որ հենց այդ ժամանակ սկսվեց։ Որտեղ հիմա թիրախավորում է միայն այդ երկու նախագահների։ Ոչ, ցավոք չէ, այդտեղ սկսվեց, բայց այն չարաշումների ծավալը եւ մասշտաբը, որ եղել է վեր, եւ այն պետական աբեկտությունը այսպես ոդկի, չգիտ, լավ, չխոսեմ, այսինքն այդպիսի դեպքեր կային։ Մենք ասում ենք, որ այո, այդ ժամանակ սկսվեց ցավալիորեն այն շրջադարձը, որը հանգեցրեց ամբողջ օլիգարխիական։ Այսինքն ասում եք, ես կարծում եմ, թե այո, մենք ասում ենք դրա մասին եւ բազմիցս ենք ասել, առաջի անգամ չենք ասում։ Ահա, այստեղից հարցեր է առաջ գնում։ 2008 թվականին Ժիրայր Սեֆիլյանը պաշտպանում էր Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչու՞։ Լևոն Տեր-Պետրոսյան, որ Արցախի հետ կապված գիտեք ինչ մտածում ունի։ Դուք գիտեք, որ նաեւ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի համախոհ, հետեւաբար Արցախի հետ կապված մտածումները պարզ է։ Հայ-թուրքական հարաբերություններ, որ դուք ընդունում եք, որ հնարավոր է։ Ուզում եմ հասկանալ, այդ թե դեպքում դուք հիմա ինչպես եք պաշտպանում Նիկոլ Փաշինյանին Արցախի հարցը նկատի ունենալով, թե դուք մտածում եք, որ այս ժառանգությունից ինքը հրաժարվել Լևոն Տեր-Պետրոսյանական, հայ-թուրքական հարաբերություններ եւ ընդհանրապես Ժիրայր Սեֆիլյանի 2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանին։ Իսկապես շնորհակալություն հարցի համար, որովհետեւ ամենակարևոր հարցն եք երևի բարձրացնում, որը մենք տարբերվում ենք մեր մտածումով ներկայ իշխանությունից, որտեղ առայժմ ճիշտ ասած ներկայ իշխանության մոտեցումը միջև էր պարշի, որտեղ ինքը խոսել է, Նիկոլ Փաշինյանը խոսել է բանակցությունների նոր ֆորմատի մասին, հա, նոր ձևաչափի մասին, բայց բովանդակության մասին չի խոսել, թե ինչ բովանդակության պիտի ընդառնան։ Փորձել եք դուք քննարկել իր հետ հասկանալու, որ թե շատ կարծում եմ Արցախը մեր պետության միայն այս ընտրությունների ժամանակ, որովհետեւ այս հարցը, չէ, այս նախընտրական շրջանում այդ հարցը քննարկվի, որովհետեւ մենք հստակորեն այլ մոտեցում ունենք Արցախի հարցում, որը հենվում է այլ դիվանագիտական սկզբունքների վրա, որը միջև հիմա ամբողջ այս 30 տարիներին չի կիրառվել։ Պարոն Չուկասյան, մի հարց տամ։ Դուք ընդունում եք, որ հիմքերի հիմքն է մեր պետության երկրի կարևորագույն հարց Արցախի հիմնախնդրի, այսինքն Արցախ ազատագրված տարածներով, եթե հարցը առաջացը խարխլվում է պետության հիմքը։ Ես ուզում եմ հասկանալ, եթե դուք ինչպես եք առանց այս հարցը քննարկելու, դուք հիմա ասում եք, մենք ողջունում ենք Նիկոլ Փաշինյանի։ Մենք ասում ենք, որ մենք դեռ չենք լսել բանակցությունների ձևաչափի մասին լսել ենք, իսկ բովանդակության մասին չենք լսել։ Մենք ունենք մեր բովանդակությունը։ Մենք դրա մասին բարձրաձայնելու ենք այս նախընտրական շրջանում, որտեղ այդ բովանդակությունը միջև հիմա եղել է մադրիդյան սկզբունքներ։ Եթե չհամակնի, եթե չլինի, մենք ունենք քաղաքական տեսակետների տարբերություն, թող բախումը լինի, թող ժողովուրդը որոշի։ Քաղաքական բախման մասին է խոսքը։ Եթե չլինի ու ժողովուրդը ընդդեմ կատարի։ Այստեղ այս քաղաքական ամբողջ, որտեղ դուք չեք շտապում, այ հիմա ասում եք, մենք համախոհ ենք, մենք այսպես, մենք այնպես, եթե այստեղ դուք տեսնեք բոլորովին տարբեր մտածումներ են, եւ կարծեմ, երբ որ ինչ որ բաներ էր ասում Նիկոլ Փաշինյանը, նաեւ Արցախի հարցումա, երբ որ դուք գնացիք, նաեւ հիմքում սա ուներ, թե դա նկատի չուներ նաեւ Նիկոլ Փաշինյանը, երբ որ ասում եք չափները ճանաչեք եւ այլն, այսպիսի բաներ են ասում ձեզ։ Կա քաղաքական դաշտի ամայացում Հայաստանում, եւ բարեբախտաբար հիմա սկսվում է քաղաքական դաշտի ձևավորումը։
Эсна арачи интуиционерне линелу, да ансумай ишерчане. Бернакалуционит жолтаварчун миорим ансум чилину. Арцахи харцум эс бованта куцан харцум. Менг мержумек мадридианскас бункнеле. Менг асумек бур ворка арчок уж кагакан уж хаястам. Эсор бур маснакцуме интуиционерин вор патрасте барсрадзайн аселу вор инке патрасте хинг шерчан талу. Այդպեսի ուշ, թող, եթե կա, թող արտահայտվեմ։ Անսենք հաջորդ հարցին, հա, թե պարոն Գրիգորյանը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված, եթե Նիկոլ Փաշինյանի հետ կարծիքը ձեզ հայտնի չի, Լևոն Տեր-Պետրոսյանի կարծիքը հայտնի է արդեն։ Որի հետ մենք բազմիցս արտահայտել ենք մեր անհամաձայնությունը։ Ինչ գործ ուներ 2008 թվականին, 2008 թվականին, 2008 թվականին, նույն Ժիրայր Սիրտելյանի, եթե դուք դիրքորոշումը լսեք, ինքը այդ հարցում ունեցել է իր ուրույն կարծիքը։ Դուք ընդունում եք իմ առաջին հարցը, որ հիմքերի հիմքը Արցախի հիմնախնդիրն է։ Եթե կարևորագույն հարցում կար հակասություն, ինչ գործ ուներ իր կողքը։ Ասեմ ձեզ, ուրեմն տեսեք, կա ներքին մի շատ կարևոր հարց, որը կապված է օլիգարխիայի իշխանության հետ Հայաստանում։ Այս հարցը, եթե մենք լուծած լինեինք տարիներ առաջ, ապա Արցախի հարցում մեր դիրքերը շատ ավելի ուժեղ կլինեին, եւ մենք կարողանայինք խուսափել 16 թվականի զոհերից։ Օլիգարխիան էր, որ երկիրը հաստրեց այս վիճակին։ Ինքը առհասարակ ոչ մեկին չի ներկայացնում, դա օտար ուժի ներկայացուցիչ է Հայաստանում։ Դա 5-րդ շարասյուն է, եւ մենք պետք է հասկանանք սա, եթե մենք Արցախի շահերն ենք ուզում պաշտպանած լինել, այո։ Եթե այդպես է, այսինքն օլիգարխիային հաղթահարում է Նիկոլ Փաշինյանը, բայց ասում են կերներ։ Ես Արցախի հարցը տեսնում եմ մադրիդյան սկզբունքով, այսպես է։ Չէ, եթե ասեց այդպես, ուզում եմ հասկանալ, որտեղ կլինի։ Որտեղ կլինի։ Մենք հավատում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հայրենասեր մարդ է եւ այդպես բան չի ասի։ Դուք չեք հավատում։ Չէ, դուք կասկածում եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր հայրենասեր։ Ես կարծում եմ, որ այդ հարցը բոլոր նախագահները հայրենասեր չեն եղել։ Ես կարծում եմ, որ այդ հարցում եղել է շատ սխալ մտածում։ Բայց այդ մարդիկ են, չէ՞, ազատագրել այդ տարածքները։ Բայց դա չի բխում, որ մոտեցումը, որ որթե գրվել է Արցախի հարցում, ճիշտ է, որովհետև 16 թվականին այս ամեն ինչը փաստորեն սնանկացավ, այդ դիվանագիտությունը, թե իբրև թե մենք եթե այսպես ձևեր թափենք, թե անկախ Արցախ ունենք եւ այլն, այդ ամբողջ մեզ կփրկի, չի փրկում պատերազմից։ Շատ լավ, սա հետ կապված, եւ դուք եք հայ-թուրքական հարաբերություններով բան, հա, դուք ասինքն կողմ եք, որ հայ-թուրքական հարաբերությունները նորմալ ընթանան, բայց որ նայում ենք Սասնա ծրերի ընդհանրապես ծրագիրը, մենք գիտենք, հա, որ ավելի շատ մեծ Հայաստանի եւ այլն եւ այլն, ինչպես եք պատկերացնում այդ դեպքում։ Շնորհակալություն, շնորհակալություն, շատ նոր զգում եք այդ կետերը, ու շատ զգայուն կետերը, դրա համար ես ձեզ շնորհակալ եմ, քանի որ միշտ հասարակությունը սպասում է հենց այդ զգայուն կետերի պատասխանը։ Առաջինը ուզում եմ ասել, երբ որ քաղաքական ուժերը, քաղաքական առանձին գործիչները կամ նույնիսկ վերլուծաբանները, փորձագետները եպեր տեսնում են, որ բռնակալությունն է ձևավորվում երկրում, ասենք կոշտ ավտորիտար ռեժիմ կամ այս ձևի բաներ, բոլորը համախմբվում են պայքարի համար, նույնիսկ եթե ունեն տարաձայնություններ։ Եվ որ Ժիրայր Սեփելյանը աջակցում էր, ճիշտ էր արելեց, որ աջակցում էր, այն ժամանակ ես էլ աջակցում էի։ Իսկ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը գալ իշխանության եւ ասել մադրիդյան սկզբունքները պիտի լինեն, ինչ պիտի աներ այդ ժամանակ Ժիրայր Սեփելյանը։ Շարժումը նա է, որ նույնիսկ տարբեր կարծիքներ ունեցող մարդիկ համախմբվում են բռնակալից ազատվելու ու հետո նոր ազգային նոր նորմալ ընտրություններից մտնում են ազգային ժողով, ու այդ տարաձայնությունները արտահայտվում են, դա է ժողովրդավարության այդ տրանսֆորմացիան։ Նույնը Ղարաբաղյան շարժման, դուք մի հատ հիշեք, ով էր ստեղծել նոր կուսակցություններ գերագույն խորհրդում, ով հենց շարժման տղեկը, Վազգեն Մանուկյան, նույն Վազգեն Մանուկյան, ու դա շատ լավ է, նորմալ էր, որ այդ շարժման տղեկը միասին իշխանության եկան, նախկին կոմունիստական ռեժիմը փլուզվեց, բայց նոր պայմաններում տարբեր կուսակցություններ ուժեր։ Նույն ծայրահեղ մոտեցում կա Արցախի հետ կապված։ Մենք տեսնում ենք նույն հիմա տենդենցը, ու ես դրա մեջ դրականը տեսնում եմ, ու հենց մենք մտնում ենք ազգային ժողով, ազատվելով բռնակալից, մտնում ենք ազգային ժողով, ու ստեղ նյուանսները կարտահայտվեն։ Անկամ հայ-թուրքականի, ասում ենք, հայկական բարձրավանդակները, հա, պիտի այդ արդեն նշանակում է։ Չէ, բայց հիմա իմ կարծիքի մասին եմ խոսքը։ Դու գիտեք, ես մեծ կողմնակից էի, հիմա էլ կողմնակից եմ, կարդացի եւ հայեցակարգը կարդացի, ու շատ հետաքրքիր էր հայեցակարգում շատ կարեւոր կետ։ Այո, ձեր կարծիքը հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված է։ Սասնա ծառերը ինչ են ասում։ Այո, հիմա սասնցարերը ինչ են ասում, այդ եթե կարդում եք հայեցակարգը, ծրագրի ավելի հեշտ է հասկանալ, ինչա, բայց հայեցակարգը մեծ փաստաթուղթ է, ես ու շատ դեր կարդացի, ու այդ ամբողջը պանջատիրությունը կա շատ լավ, հետո վերջում շատ կարևոր
երեք նախադասություններ. Ոչ, մենք չենք ասում, որ թուրք ժողովրդը վատնա թե լավնա, մենք մեջ գլխավոր պրետենզիան հենց Թուրքիայի իշխանությունների նկատմամբ է, որ չենք ճանաչում ցեղասպանություն, ու մենք համարում ենք, սասնձերերը համարում են, որ անպայման հասարակության հետ, այն հատվածի հետ, որոնք ճանաչում են ցեղասպանությունը, ովքեր ճանաչում են այն, ինչ կատարվեց, հիշում են, աջակցում են, անպայման համագործակցության լինի։ Ուրեմն համընկնումը չի համոզվում։ Չէ, բայց համընկնումը հայկական իշխանության հետ կնքված պայմանագիր է։ Հայաստանյան իշխանության հետ թուրքական իշխանության միջև պայմանագիր է հստակ կետերով, ինչը կարծեմ մերժում է։ Չէ, բայց այդ կետերի նկատմամբ, ոչ, այդ կետերի նկատմամբ է դիտողություն ունեի, բայց ինքը պրոցեսը, այո, այո, բայց կներեք, եթե այն ժամանակ Թուրքիայի այն ժամանակ Թուրքիայի իշխանությունները, երբ որ պայմանագիր կնքեցին, դա Ղարաբաղի հարց չկար, նախապայման չէին դնում, ինչու՞ մենք պետք է հրաժարվեինք։ Նորից կրկնեմ։ Հրաժարվեինք, որովհետև կա այսպիսի կարևոր հարց, որ այսօր Սասնած ծրեր ես գաղափարախոսության հիմքերից մեկն է։ Դիվանագիտությունում կամ քաղաքական պրոցեսում այդպես սև սպիտակ չի կարելի նայել։ Առանձին դեպքերում, երբ որ մենք խոսում ենք մադրիդյան սկզբունքների մասին, պարոն Չուգազյանը ճիշտ է, իդեալական դոկումենտ չի, դրա համար ճիշտ էին անում քննադատում էին, բայց հիշում եք, ես ինչ էի ասում։ Բայց դու չես կարող էս պային, այն պային դուրս գալ ամբողջ աշխարհի դեմ։ Լավ, տվեցին փաստաթուղթ, եկեք նայենք ինչ կտա։ Ժամանակ անցավ, ցույց տվեց, որ սասնացերը ճիշտ են, բայց այդ ժամանակը դու շահեցիր, չէ՞։ Եթե դու դուրս գայր ամբողջ աշխարհի դեմ ասեր, ես չեմ ուզում, բան ու ճնշման տակ կգներ, ուրեմն մի քիչ ճկուն մոտենանք, էլի, առանձին դեպքերով։ Ճկուն մոտենանք, բայց ոչ ծայրային հակասություններ, միտեղ համաձայն ենք թուրքական իշխանության հետ, միտեղ հասկանում ենք այսպես։ Ներություն, Անժելա ջան, թուրքական իշխանության հետ համաձայնվելու խնդիր չկա, որովհետև այնտեղ կետեր կային, որոնց հետ վերապահումներ եղել են, բոլորն են ասել, որ այդ պատմաբանների այդպես հանձնաժողով ստեղծել եւ այլ եւ այլ, սա իհարկե ահռելի կոպիտ կոպտագույն դիվանագիտական սխալներ են արվել այդ ժամանակ, բայց պարոն Գրիգորյանը դա ողջունում է։ Չէ, բայց պարոն Գրիգորյանը ինքը ասել արտահայտվեց, ասեց, բայց մենք ասում ենք, որ այսօր և Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կարգավորվեն որոշակի սկզբունքներով, և Ռուսաստանի, և Իրանի, և Հայաստանը պետք է նոր տիպի որակի ինքնիշխանություն բերի։ Այո, բայց նաև այո, հիմա լսենք բարձրավանդակի մասին։ Ուրեմն մի բան ասեմ, ձեզ։ Դուք մասից ցար ուզում եք։ Կա Հայաստան, որից է մեկը, որ մասից ցար։ Ավելին քան ավելի շատ։ Ուրեմն այդ մեր ազգային երազանքն է, չէ՞։ Դա գրված է, մեր հայեցակարգում գրված է, այո։ Հենց այդպես չի գրված մասիս սար, այլ ամբողջ բարձրավանդակի անունն է դրված, բայց կարծում եմ ցանկացած, այ դուք շատ լավ ասեք, ցանկացած հայ դա երազանքի, այլ մի բան է երազանքը, պարոն Չուկայան, մի բան է գործողությունը, մի բան է հրեաները 2000 տարի շարունակ, ոչ թե երազել են, 2000 տարի ամեն տարի ասել են հաջորդ տարի Երուսաղեմը։ Եթե իրենց կյանքը այնպես են դասավորել, որ 2000 տարուց հետո Երուսաղեմ հավաքվել է։ Ուրեմն այդ երազանքը, ես իհարկե ժամանակը հիմա շատ արագ է հոսում, այդպես 2000 տարի պետք չի սպասել։ Քիչ կսպասեն։ Շատ արագ է ունենում։ Ինձ արդեն վաղուց ասում են ժամանակ չկա, բայց երկու կարճ հարց է, այն անուններ ուզում եմ տալ։ Տեսեք, մենք ասում ենք համաժողովրդական շարժում էր, որ չհայ ժողովուրդը սփյուրքը բան մեզ հետ էր, ուզում եմ հասկանալ, միայն չասեք, որտեղ ազգային ժողովի ընտրությունները չեն եղել, այդ պատասխանը հազար անգամ լսել եմ։ Ինչ է սփյուրքը համաժողովի ժամանակ չվստահեց համահայկական հիմնադրամին եւ այդքան գումար ընդամենը վիրաբերեց։ Ունեք դուք դրա պատասխանը։ Այո, ունեմ։ Որովհետեւ սփյուրքի հետ աշխատանքը պետք է կառուցվի եւ Հայաստան հիմնադրամի աշխատանքը չպետք է կառուցվի միայն փող հավաքելու վրա։ Սփյուրքի ներուժը միայն այդ փողը չի, սփյուրքը ամբողջությամբ այնպեսի ներուժ ունի, ստրատեգիական, կրթական, բիզնես եւ այլ եւ այլ, այդ ամբողջը պետք է նոր ձևով աշխատանք տալ։ Եվ իմ ընկերներից մեկը խնդրեց, որ այս հարց անպայման հնչեցնեմ։ Տեսեք, մենք ասում ենք ունենք այսպիսի երազանք, դա հրաշալի բան է, բայց այդ երազանքը պահանջում է նաև գործողություններ, բացի այդ երազանքի հետևից գնալ գործողություններ, նաև կան այսօր արդեն պահանջվում է մեր սահմանները պահել, Արցախի սահմանները եւ այլն եւ այլն։ Իմ կողմից շատ հարգված մենք նաև բարեկամներ ենք Արա Պապյանի հետ կապված, մտրեց որ անպայման փոխանցեմ։ Մարդ, որ Հայաստանի քաղաքացի եղել, հետո իր երեխաները Կանադայի քաղաքացի են դարձել, ինքն էլ հիմա այնտեղի քաղաքացի է, դրա համար չի կարող մասնակցել այստեղի ընտրություններին, դրա համար ցուցակում դեք չեք գրել։ Այսպիսի մարդկանց, որ ներգրավում եք ձեր ցուցակ, ի՞նչ եք մտածում։ Մտածում ենք, որ կան 100 հազարավոր հայ քաղաքացիներ, որոնք ստիպված են եղել, տարիներ շարունակ Հայաստանից դուրս ապրելու, եւ այդ չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք մեր ժողովրդի այն հատվածից, որը հիմա
ստիպված դրսում է ապրում։ Եթե այդ մարդիկ, այո, եթե այդ մարդիկ, ես ճիշտ ասած Ֆրանսիայում ծնված մեծացած երեխաներ մարդիկն են, որ իրենց երեխան մարդ գիտեմ, որ դաշնակցական էր, երեխաները այստեղ եկան ծառայության։ Ճիշտ է, բայց ես ուզում եմ ասել, մենք խոսում ենք միլիոնից ավել մարդ, որ Հայաստանից արտագաղթել է այս ռեժիմի պատճառով։ Այդ մարդիկ ունեն այլ երկրների քաղաքացիություն։ Ուղղակի եթե ես եթե ունենամ այդպիսի իդեալ, ես իսկ թույլ չեմ տա, որ իմ տղան։ Չէ, բայց դուք ինչ եք կարծում, որ այդ նույն մարդիկ, որ օտար քաղաքացիություն են ունեցել, շատ շատերը, երբ որ ապրի, չէ, ապրիլի պատերազմի ժամանակ եկան այստեղ, չէ, օտար քաղաքացիություն։ Ես ներառում եմ, շատ կարևոր է առաջինը։ Երբ որ մենք ասում ենք հայ ժողովրդի երազանքների մասին, դա չի նշանակում, որ վաղը պետք է գործողություն անենք, ոչ մի մտահոգություն չկա։ Այսօր մենք արդեն գործողություն ունենք անելու մեր սահմաններին եւ Արցախին։ Հասկանում եմ, բայց ուզում եմ ասել, որ պետք չի վախենալ, որ վաղը անպայման, բայց երազանքից զրկել ժողովուրդը այդ խալը։ Ու մյուսը ինչ կապված է մեր քաղաքացիների հետ, ուրեմն երկու խումբ կա։ Մի մասը միայն Հայաստանի քաղաքացի են, որ դրսում են ապրում, ու խայտարակություն է, որ օրենքը չի կարգավորում իրանց մասնակցությունը քվեարկելը, ու երկրորդը երկխաղաղակացություն ունեցող Հայաստանի ընտերի քաղաքացի, հետո էստերի քաղաքացի, էստերի քաղաքացի, հասկանում եմ, բայց այնուամենայնիվ երկխաղաղակացություն ունեցող Հայաստանի հանրապետության քաղաքացիների պոտենցիալը չօգտագործել հանցագործություն է։ Մենք գնում ենք ազգային ժողով, նաև այդ օրենքները փոխելու համար։ Այո, բայց ես ուրիշ եշտադրում եմ ներել ասելու։ Միայն երկխաղաղակացիների կան օտար քաղաքացիություն։ Ես ընդհանուր գաղափարի մասին ասում, մարդիկ, ովքեր այսպիսի հարցերով խոսում են, մարդը անձ առաջին ինքը պիտի պատասխանատու լինի։ Ինքը 2 միլիոն այստեղ ենք ապրում, 10 միլիոն աշխարհում ենք ապրում։ Մեր պոտենցիալը ամբողջ աշխարհի հայությունն է։ Եթե այսպիսի մոտեցում ունենանք, մենք կկավանենք այդ մարդկանց։ Ես ուզում ասել, մեր ժողովրդի ուժը հենց դրա մեջ է, որ մենք այսպիսի քաղաքականություն ունենանք։ Բայց եթե ես ինչ-որ կարողանանք ներգրավել, եւ որ կարողանանք հայրենադարձություն ստեղծել, որ կարողանանք մասնագետներին ապահովել։ Դուք ընդունում եք, չէ՞։ Ես հարց առաջ եմ քաշում, ուրեմն առաջին պատասխանատուն ես եմ իմ ընտանիքով, իմ երեխանին տղան։ Այսինքն մենք այսպես պիտի լինենք։ Շատ լավ, ես բազմաթիվ հարցեր ունեմ ցավոք սրտի ժամանակ, բայց արդեն կարծում եմ սա ավելի հաճախ կհանդիպենք։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը, եւ ձեզ ընտրություններին հաջողություն։ Շնորհակալություն։ Մամ ջան, վերջ, շուտով կմիանամ ձեզ։ Տղեր կեկեք, միացեք։ Աղջիկս է զանգում։ Ահա, միացանք։ Մամ ջան, բաբ ջան, ո՞ս ենք արդեն։ Միացանք։ Ժողովուր ջան, դուք էլ միացեք։ You come! Միացում։ You come! Միացում։ Միացեք շարժական հեռախոսակապի ունիվերսալ ծառայությանը եւ ստացեք մինչեւ 2 անգամ շատ ինտերնետ։ Իսկ ներառված ռոպեները սպառելուց հետո անսահմանափակ զանգեր You come շարժական ցանցի ներսում։ You come՝ միավորող կապ բոլորի համար։